2025 թվականի վերջին սերիայի օրը Ելենա Արշակյանի Հարսնաձորի լեգենդը բացեց իր սյուժետային գծերի նոր էջերը՝ լի մի շարք անսպասելի, սակայն հիմնականում դրական շրջադարձերով։ Դրանք չթողեցին անտարբեր ոչ մի հեռուստադիտողի։ Եվ մինչ բոլորի ուշադրությունը սևեռված էր այդ կարևոր ու հուզիչ պահերին, մեզ արդեն հայտնի է 2026 թվականի առաջին սերիայի օրը, որը բացառիկ կերպով կհայտնենք հենց այս տեսանյութի ավարտին։ Բայց մինչ այդ անցնենք այդ բեկումնային իրադարձություններին։ Առանձնակի ոգևորությամբ ու մեծ սպասումով ընդունվեց Սոնայի ու Վռամի վերջնական միավորումը, որը տեղի ունեցավ ամենաանսպասելի ու հուզիչ կերպով։ Այն, ինչ թվում էր անհնար, վերջապես դարձավ իրականություն։ Եվ սա դեռ ամենը չէ։ Կրկնակի անակնկալ էր Վռամի ամբողջական ապաքինումը։ Այո, ճիշտ եք լսում։ Վռամն արդեն քայլուն է։ Նրա վերականգնումը ոչ միայն ֆիզիկական հաղթանակ է, այլ նաև հոգևոր վերածնունդ, որը նրան դարձնում է առավել ինքնավստահ, կայուն ու նպատակասլաց։ Այժմ Վռամը լիարժեք կարող է պաշտպանել թե իր ընտրյալին, Սոնային, թե իրենց հարաբերությունները, անկախ այն բարդությունից, որը գալիս է երկու ընտանիքների միջև եղած հակամարտությունից։ Եվ հենց այս ֆոնին Նարեն ու Հայկը, սիրահարված ու միմյանց կողքին կանգնած, համատեղ դիմավորեցին Նոր տարին։ Նրանց սերը կարծես նոր ուժ ստացավ, նոր փուլ մտավ, լի հույսերով ու սպասումներով։ Սակայն, ինչպես միշտ, հանգիստը երկար չի տևում։ Շուտով Աբոն իմանում է Սոնայի ու Վռամի միության մասին, ինչը դառնում է նոր կոնֆլիկտի սկիզբ, նոր պատերազմ է սկսվում, բայց այս հակամարտությունը ընդամենը կաթիլ է այն օվկիանոսի մեջ, որում նետվելու են բոլոր հերոսները այն բանից հետո, երբ տեղի ունենա Լալայի և Հայկի երկար սպասված հանդիպումը։ Այդ պահը կարող է ամբողջությամբ փոխել սերիալի ընթացքը։ Եվ ահա ամենասպասված լուրը։ Հարսնաձորի լեգենդը եթեր կվերադառնա 2026 թվականի հունվարի 6-ին, երեքշաբթի օրը։ Նոր տարին բացվելու է նոր ինտրիգներով, հուզիչ զարգացումներով ու լիակատար անակնկալներով։ Մինչ այդ, մեր ամբողջ թիմը ասում է ձեզ. շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ, մաղթում է խաղաղություն, սեր ու անսահման երջանկություն։ Բաց չթողնեք նոր եթերաշրջանի սկիզբը հունվարի 6-ին։ Հարգելի հետևորդներ, ո՞ր զույգն եք ամենաշատը սիրում՝ Նարե Հայկ, Սոնա Վռամ, թե Լիլիթ Միկո։ Գրեք մեկնաբանություն։ Աշ, մի հատ ժամ կասես։ 6:30 ախպերս։ 6:30, հասկացա, մերսի։ Տոլման, այո, սուստոր։ Այո, տոլմա, Մարիամ։ Իմիջիայլոց մի քանի հատիկ բան ա մեջը, սովորական Ինչ։ Հրնձով էլ կա մեջը։ Սուտ տոլմա։ Հա, մի քանի հատիկ։ Ես որ ինքը ինձ նորմալ մամայություն անում, հանգիստ եղեք, պատրաստել է, կանչել է ինձ, Աղցանով, բանով, ամեն ինչով, տեղը տեղին։ Հետո կփորձի հեչ լավը, չէ՞։ Ով ասաց, խի՞։ Դե ինչ էիր ասում, ասում էիր, տունը ճաշով, Տիկին Անիկ, տաք ճաշով տղամարդուն։ Որ չեմ պահում, չեմ պահում։ Տաք ճաշով, բայց դե փոքր եք, մի օր կհասկանա։ Երիտասարդ աղջիկ է, գեղեցիկ։ Գոնե համը համով ա։ Մառոժնին համով ա։ Այսօր ինչ ենք պատրաստելու։ Այսօր պատրաստել ենք շոկոլադե ֆոնդան։ Կամ լավը քեյք։ Հա, ուզում եմ նշել, որ առաջին անգամ ենք պատրաստում։ Հա, միջայլուց այդ դառը շոկոլադը բոլոշու վրա հալեցնենք, ավելացնում ենք կարագ։ Չաղանալու ենք։ Աշ, մի հատ ժամ կասես։ 6:30 ախպերս։ 6:30, հասկացա, մերսի։ Տոլման, այո, սուստոր։ Այո, տոլմա, Մարիամ։ Իմիջիայլոց մի քանի հատիկ բան ա մեջը, սովորական Ինչ։ Հրնձով էլ կա մեջը։ Սուտ տոլմա։ Հա, մի քանի հատիկ։ Ես որ ինքը ինձ նորմալ մամայություն անում, հանգիստ եղեք, պատրաստել է, կանչել է ինձ, Աղցանով, բանով, ամեն ինչով, տեղը տեղին։ Հետո կփորձի հեչ լավը, չէ՞։ Ով ասաց, խի՞։ Դե ինչ էիր ասում, ասում էիր, տունը ճաշով, Տիկին Անիկ, տաք ճաշով տղամարդուն։ Որ չեմ պահում, չեմ պահում։ Տաք ճաշով, բայց դե փոքր եք, մի օր կհասկանա։ Երիտասարդ աղջիկ է, գեղեցիկ։ Գոնե համը համով ա։ Մառոժնին համով ա։ Այսօր ինչ ենք պատրաստելու։ Այսօր պատրաստել ենք շոկոլադե ֆոնդան։ Կամ լավը քեյք։ Հա, ուզում եմ նշել, որ առաջին անգամ ենք պատրաստում։ Հա, միջայլուց այդ դառը շոկոլադը բոլոշու վրա հալեցնենք, ավելացնում ենք կարագ։ Չաղանալու ենք ամեն դեպքում։ Հալացնում ենք կարագն ու շոկոլադը։ Պետք է ձուն խառնենք շաքարի հետ։ Ավելացնում ենք արդեն շոկոլադը ու ավելացնում ենք ալյուրը։ Մի փոքր վանիլին։ Մի քիչ էլ աղի։ Աղը ինչի համար է։ Հա, բացում է համը։ Կարող աղի լինի վերջում։ Կարող են ինչ-որ մարդիկ ասեն, որ սխալ ենք սարքել, բայց Կարող է նաև սխալ ենք սարքել, չի բացառվում։ Տարբեր բաղադրատոմսեր եմ փորձել, նույնիսկ ChatGPT-ին եմ հարցրել, լուրջ եմ ասում։ Հա, ճիշտ է, բարեմ շփվում էր ChatGPT-ի հետ, ես որ եկա։ Մի փոքր պետք է լինի կակաոն։ Կիսում ենք նայ, այսպես 4 մասի, այսպես։ Եղա։ Հիմա տեղափոխում ջեռ։ Չպներն հաշվում ենք։ Մեր մոտ չստացվեց ճիշտ ձևով ստանալ։ Ասենք ամեն Չի բարձրացել ուղարկի, չգիտեմ ինչ, երևի լավ չէինք արել ինչ որ մի բան։ Չի ծորում։ Ինչ ա, շոկոլադե բլիթ։ Մառուժնին ու Մարինան համով է։ Հա։ Մար, լսի, շուտ 3 հատ հարց եմ տալի, պետք է շուտ պատասխանես։ Հա, ասա։ Քո սիրած գույնը, Ասել։ քո սիրած օրվա ժամը, Օրվա ժամը Հա։ 12։ այսինքն 12-ը որ մեկը։ Օրվա ժամը։ Այդ հիշեցի։ Գիշերվա։ Իսկ քո սիրած ուտեստը։ Սպապաս։ Վայ, մամա, ես եմ սիրում սպաս։ Բորշ։ Իրականում ուզում եմ ձեզ հետ կիսվել, թե ինչի համար եմ սկսել գալ մարզասրահ։ Մի օր ուղղակի ինձ պետք էր չափել իմ գոտկատեղը, ես չափեցի և իմ այլան ինչի բան, սարսափելի քիչ, 81 սանտիմետր։ 81 սանտիմետրը իմ բոյի ու իմ կազմվածքի համար շատ-շատ է։ Հիմա կասեք ինչի եմ ես գալիս մարզասրահ, հենց դրա համար, որ այս 81-ը գոնե դարձնել 70, մինիմալ իմ նպատակն է։ Այնպես որ առաջ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնենք թերթը Եմին Արմենիա TV-ին լուսաբանելու համար, մեր նոր նախագծին անդրադառնալու համար եւ մեր ամուսնական զույգի այս երկու աստիճանաբանդակը մեզ հետ քաշ տալու համար։ Ախմախ բան ստացվեց, բայց ես